Պան Խաչատրյան, մենք որ ասում ենք, այս կոչումները փոխում ենք, կոչումները վերանում են, դրանից մարդկանց վաստակը որևէ կերպ չի վերանում, որևէ մեկը մեր հայտնիների արած գործերը կասկածի տակ չի դնում, եւ ձեր նշած երկի մասին, որ խոսում եք, որ այդ երկը բոլորը գիտեն, դա երկը արդեն իր ճանապարհով տարիներ շարունակ գնում է ու էլի գնալու է, մենք չենք լինելու, էլի այդ երկը լինելու է, շատերը նույնիսկ չգիտեն երկի հեղինակն ով է, դա է այդ երկի հաջողությունը եւ շատ ու շատ երկերի ստեղծագործությունների հաջողությունը նրանում է, որ մարդիկ դա փոխանցում են իրար, երգում են, արտասանում են, հպարտանում են բաներով, ստեղծագործություններով, իսկ դուք այստեղ ասում եք, ձեզ ոչ ոք չի հիշի, ոչ մեկին է չեն հիշելու, եթե տենց մտածենք, ձեզ ոչ ոք չի հիշի, բայց այդ բաները կմնա, այո, արժեքները մնայուն են, միևնույնն է, նախագիծը նրա մասին չի, որ մենք կանք այստեղ սկսենք համեմատություններ անել, հա, մենք էլի ենք ասում, ժողովրդական արտիստի կոչումը խորհրդային միությունից մնացած բան է, ինքը այն ժամանակ կոնկրետ նկատառումներով ընդունված բան է եղել, կոչումներ են եղել, եւ այդ մարդիկ, այո, ունեցել են հատուկ արտոնություններ այդ մարդկանց համեմատությամբ, այն մարդիկ, ովքեր ունեցել են կոչումներ, եւ դա բոլորը գիտեն, եւ հետխորհրդային երկրներում շատ է քննարկվել այս հարցը, որ դուք քննարկումները բացեք, կտեսնեք, որ շատերն են ասում, որ ինքը հնացած է, որ ինքը այլևս իր արժեքը չունի, ինչ որ այն ժամանակ ունեցել, որովհետեւ այլ չափման միավորներ կան հայտնիության եւ ընդունված լինելու։ Ես չեմ կարծում, որ մենք մարդկանց ճանաչելու ենք այդ կոչումներով, իմ կարծիքով, որովհետև հենց նույն խորհրդային միությունում շատ ու շատ տաղանդավոր, շատ ավելի մեծ արժեքավոր մարդկանց ուղղակի կոչումներ չեն շնորհվել, որովհետև իրենք չեն ծառայել ռեժիմին։ Եկեք դա հաշվի առնենք, որ եթե ավարտում եմ, եթե հավասարություն դնենք, ապա շատ ու շատ արժանավոր մարդիկ չեն ստացել ուղղակի կոչումներ, որովհետև չեն ծառայել ռեժիմին։ Չէ, որովհետև ձեր խմբակցության պատգամավորներն անդադար ասում են ավանդույթի ուժով, Շնորհակալություն։